Ողջունում եմ ձեզ, իմ սիրելի քույր եղբայրներ, թող Աստծո հոգին օրհնի ձեզ։ Ես կուզեմ, որ մենք առավոտ կանուխ մեկ աղոտ կանենք և շնորհակալություն հայտնենք Աստծուն, որ այսօր էլ մենք ապրեցինք և մեր մարմնի մեջ կա այն շնչառությունը, որով մենք ապրում ենք, և մեր այնան շրջանառությունը ապահովում է Սուրբ Հոգին։ Թող Տիրոջ Հոգին օրհնի բոլորիդ, և հիմա ծածկեք ձեր աչքերը և աղոթենք Փառքրանք Աստծուն, և խնդրենք այսօրվա այս պատգամի ընթացքում Տիրոջ Հոգու ներկայությունը։ Հավիտենական Աստված, շնորհակալ ենք քեզանից, որ դու մեզ պահապանություն արեցիր, մեր ընտանիքներին պահապանություն արեցիր Տեր։ Շնորհակալ ենք Տեր Իսուս, որ դու քո Սուրբ պահապան հրեշտակները կանգնեցրեցիր մեր չորս կողմը, որ չարը մեզ չմոտենա։ Շնորհակալ ենք, որ այսօր մեկ օր էլ մեզ տվեցիր, որպեսզի մենք քեզ փնտրենք, փառքենք, տալիս քեզ Տեր, օգնիր, օգնիր մեզ Քրիստոս այսօր այս խոսքի ընթացքում Տեր, թող մեր լսելիքները օրհնեն, որ մենք կատարյալ ուժալությամբ ընդունենք խոսքդ, որը տա մեկին տեղ 30, 60 և 100 արդյունք, թող քո անունը տպարավորվեի Հավիթյանս Հավիտենից, ամեն։ Սիրելիներ, այսօր պիտի խոսենք մի շատ հետաքրքիր թեմայի մասին, եթե նկատել եք այն պատգամները, որ դուք այստեղից լսում եք, որոշակի յուրահատկություն ունեն իրենց մեջ, քանի որ Աստծո զավակները լինելով մեկ հոր որդիք տարբեր են լինում, և տարբեր մտայնության Տեր, տարբեր ճաշակի Տեր, և ինչպես մենք բոլորս մարդ ենք, ռոբոտներ չենք, և տարբեր նախասիրությունների Տեր, տարբեր զգացմունքների Տեր, դրա համար ամեն մեկս Աստծո առաջ յուրահատուկ ենք, այսպես ասած շատ են օգտագործում այդ բառը, ունիկալ ենք, և ես էլ իմ հավատքի շրջանում մոտենալով Աստծուն միշտ խնդրել եմ, որ Աստված ինձ իր խոսքը ունիկալ կերպով բացանի, այսինքն յուրահատուկ կերպով բացանի։ Երբ մենք լսում ենք այն ստանդարտ քարոզները, որ բոլոր աշխարհով խոսում են մի ինչ-որ թեմայի վրայով մեկ ուղղությամբ, հասկանում ենք, որ դա Սուրբ Հոգին բացել է, դա իրոք այդպես է, բայց քանի որ Աստծո խոսքը ադամանդի է նման, և ամեն անկյունից նայելուց ինքը շատ գեղեցիկ է, և յուրահատուկ է, և յուրօրինակ է, և ամեն կողմերից ինքը ունի իր գեղեցկությունը, դրա համար մոտեցել են Աստծո խոսքին մեկ այլ տեսանկյունից, և այսօր եթե դուք կլսեք այս պատգամը, ինձ հետ կհամաձայնվեք, որ երևակայի այս տեսանկյունից չեք լսել այս քարոզը, սիրելիներ։ Մենք գիտենք Զաքեոսի պատմությունը։ Զաքեոսի պատմությունը լսելով մենք միշտ լսում ենք ստանդարտ քարոզներ, թեև այդ քարոզներն էլ աստվածանից են, բայց միշտ մի ուղղությամբ ենք լսում, և այդպես կարելի ասել մեր սրտի մեջ առաջանում է Փառք Աստծուն նրա համար, որ Զաքեոսը այդպես վարվեց, որ այդպես, բայց այսօր ես պիտի խոսեմ Զաքեոսի պատմության զուգահեռաբար ինչ է դրանով Աստված մեզ սովորեցնում, և դրան նեգատիվ կողմը, չէ, օրինակ երբ որ մենք կարդում ենք Զաքեոսի պատմությունը, սա առաջ է, սա իրական պատմություն է, և այդ պատմության մեջ մենք տեսնում ենք դրա դրական կողմերը, և դա այդպես էլ կա, այդպես էլ կա, և ճիշտ էլ բոլոր եղբայրները քարոզում են, բայց այսօր մենք պետք է այս պատմությանը մոտենանք սրան նեգատիվ կողմով, և տեսնենք, թե այս պատմության մեջ մենք որտեղ էինք, և ինչ է Աստված այսօր մեզ սովորեցնում, սիրելիներ։ Ուրեմն, այսօրվա մեր թեման կոչվում է ցած իջիր։ Հիմա ես ուզում եմ կարդալ Լուկասի ավետարանի 19-րդ գլխի առաջին խոսքից։ Հիսուսն անցնում էր Երիքովի միջով։ Մենք գիտենք Երիքովի պատմությունը, երբ որ Երիքովը քանդվեց, և այդպես գրված է, որ անիծյալ է այն մարդը, որ նորեն վերականգնի այս քաղաքը, բայց այնուամենայնիվ վերականգնվել էր այդ քաղաքը, և կարծես այդպես Աստծո խոսքին դեմ էր այդ բանը, և կանգնացրել էին Երիքովը, և դա կոչվում էր Մեղքի քաղաք։ Մենք որ պիտի խոսենք բարի սամարացի առաքի մասին, և գրված է, որ Երուսաղեմից Երիքով էր գնում սամարացին, ինչի գրված չէ Երիքովից Երուսաղեմ, այսինքն Երուսաղեմից Երիքով, դա հոգևոր մի անկման մասին է խոսքը, այդ մասին կխոսենք։ Երիքովը իր մեջ շատ ճանաչված է որպես Սուրբ Գրքում, թե մեր քարոզների մեջ, թե մեկնաբանությունների մեջ, երբ որ կարդում ենք մենք Երիքով, հասկանում ենք այստեղ Մեղք։ Հետաքրքիր է, որ այսօր մենք տեսնում ենք անձնավորություններ, ովքեր որ
համարում են իրենց շատ ասուն մոտ անձնավորություններ և ընդհանրապես չեն ուզում շփվել մի ավոր անձանց հետ և իրենց միջավայրը ստեղծում են մի այնպիսի միջավայր, որ իրենք ունեն միայն, եթե կնկատեք եկեղեցիներում, նույնիսկ ում որ ավելի շատ սուրբ են տեսնում, օրինակ մենք եղբայրներ ունենք, որ մեր հետ չի ուզում շփվել, միշտ ձգտում էր են մեծերի, եպիսկոպոսների, երեսների միշտ նրանց հետ նստեր և մտածում էր երևի, որ նրանց հետ շփվելով ավելի մեծ կլինի իր մեջ սակության ձգտումը, բայց շատ անգամ ետքը ցույց էր տալի այդ բանը, որ նրանք հիասթափված ետ էին գալիս, որտեղ բոլոր մարդիկ էլ սուրբ չեն երկրի վրա։ Սա պարզապես մեր ներքին մտածմունքներն է, մեր ներքին, այդպես կարելի ասել, ձգտումներն է։ Եվ Տեր անցնում էր Երիքովի միջով։ Գիտեք, եթե դու սուրբ մարդ ես, եթե դու սուրբ մարդ ես, և Աստծուց արդեն առել ես այդ սրբագործության, այսինքն Քրիստոսի մաքրվելու փաստը այունով, Քրիստոսի այունով մաքրվելու փաստը, ուրեմն պետք չէ, որ դու որևէ բանից վախենա։ Ինչպես ես մեկ անգամ էլ հիշատակեցի, որ Պողոս Առաքյալն ասում է, եթե դուք արդեն ազատվեցիք, արդեն ազատի որդիներ եք, ինչի համար եք այս կանոններին հնազանդվում, մի մոտենար, համը մի առնիր, մի դպչիր, չէ, այսինքն առարկան չի կարող մեզ որևէ բանով մեղավոր դարձնել, ենթադրենք դուք ունեք տանը դանակ, այդ դանակով դուք հաց եք կտրում, բայց նույն դանակով դուք կարող եք մարդ սպանել, այսինքն այստեղ առարկան ոչ մի դեր չի խաղում քեզ մեղավոր դարձնելու կամ նույնիսկ մեղավորների հետ շփվելը քեզ մեղավոր դարձնելու, եթե Տերը կպնում էր ուրեմն բորոտին, բորոտը մաքրվում էր, բայց եթե մեղավոր սովորական մարդիկ էին կպնում բորոտին, իրենք բորոտվում էին, և եթե դու քեզ շատ սուրբ ես համարում, ինչի ես այսօր դու մեղավորներից քեզ այդքան զատում, ուրեմն Տերը անցնում էր Երիքովի միջով, չէ, ինչ ուներ նա Երիքովում անելու, ինչ ուներ Տերը այս մեղքի աշխարհում անելու, չէ, որ նա երկնքում էր, փառած Աստված էր, հավիտենականության իշխան, չէ, պես գրված է, որքան անուններ նրա մասին, բայց Տեր եկավ քեզ փրկելու, պատկերացրու, որ ինչպես գրված է, որ մարգարեության մեջ դու ցեխի մեջ թապլտկում էիր, և արդեն մեռած էիր այս վիճակի մեջ, ես անցա և ապրե ասեցի, այսինքն անցա, որտեղից անցա, քո կողքից անցա, եկա քո կողքի, եկա քո մոտ, և Տերը այդպես եկավ քեզ մոտ, որպեսի բարձրացնի, և նույն հոգեբանությամբ ուզում է Տերը, որ մենք այսօր զինվենք, սիրելիներ, եթե մենք կարդում ենք ոմանց ազատեցեք վախով, ոմանք մտածում են, թե վախեցնելով այդ անձնավորություններին, վախեցնելով, այսինքն մենք պիտի ինձ վախեցնենք, բայց չի գրած վախեցնելով, վախով նշանակում է, դու վախեցիր, որ ինքդ էլ չընկնես, բայց փորձիր ազատել նրան, և մենք պետք է զինվենք այս հոգեբանությամբ, Երիքով կլինի, որտեղ կլինի, ինչ իրավիճակ կլինի, դու կարող ես գնալ և այնտեղ շփվել այդ շփման միջոցով տիրոջը փառքը պատմել սիրելիներ։ Եվ սա մեզ սովորեցնում է այդ մասին, որ Տերը ինքն էր անցնում Երիքովի միջով։ Եվ ահա այնտեղ մի մարդ կար, Զաքեոս անունով, որ մաքսապետ էր և մեծահարուստ։ Գիտեք, մեծահարուստը, եթե մենք նայենք մի քիչ ավելի լայն բանականությամբ, մեծահարուստը նրանք չեն, որ շատ գումար ունեն, դա աշխարհիկներն են այդպես մտածում։ Հոգևոր մարդիկ հոգևոր կերպով են ամեն բան քննում։ Եթե հիմա դուք մոտենաք ամենա ֆիզիկապես, նյութապես ամենա աղքատ մարդուն և քննեք իր ներսը, դուք գիտեք նա որքան հարուստ է։ Ինչի համար է Տեր ասում Երանի հոգով աղքատների, որովհետև բոլոր մարդիկ հոգով հարուստ են։ Ամեն մարդ իր ներսում իր դրախտն է ստեղծել, ունենամ լավ մեքենա, ունենամ շատ գեղեցիկ կին, ունենամ շատ սիրուն տուն, ունենամ այսքան գումար, դե նույնիսկ հավատացյալները այսօր իրար ուղարկում են այնպիսի նամակներ, որ ամուտ է այդ մասին նույնիսկ խոսել, եթե դու այս նամակ ուղարկես 20 հոգու, ուրեմն դու կլինես այս տարի ամենահարուստ մարդը և չգիտեմ ինչ։ Սիրելիներ, Աստված գիտե ձեզ երբ, որքան և ինչ տա։ Սողոմոնի նման մարդը ասում էր, Տեր, դու ինձ շատ հարստություն մի տուր, որ չուրանամ քեզ, ասեմ Տերն ով է, և քիչ է մի տուր, որ ես չմուրամ, այսինքն իմ օրվա հացով ինձ իրագրի, և ինչպես Հիսուսն ինքն է ասում, որ օրվա հոգսը ձեզ բավարար է, օրվա հացով բավարարվեք, ուրեմն մենք այս խոսքից հասկանում ենք, որ միայն այս առակը նրանց համար չէ, որ նյութապես հարուստ են, այլ բոլորիս համար է,
որովհետեւ մենք ամեն մեկս որոշակիորեն ունենք մեր մոտենությունները հարստության, չէ՞։ Հիմա եթե մենք գնում ենք առնում ենք մի խաղատոմ, ենթադրենք լոտո ենք առնում, չէ՞։ Ինչ ենք անում, մենք ցկտում ենք, չէ՞, հարստության։ Ուրեմն ես չեմ բավարարվում եղածով, ուրեմն ես ավելին եմ ուզում։ Չեմ կարող ասել ամեն պարագայում սա մեղք է, բայց ամեն պարագայում տեսնում ենք, որ սուրգիրքը ասում է դա մեր մասին, որ մեծահարուստը, ինչ արեց այդ մեծահարուստը, ցանկանում էր տեսնել Հիսուսին։ Գիտեք, նույնիսկ Հերովդեսի համար է գրված, որ ինքը ցանկանում էր տեսնել Հիսուսին։ Նույնիսկ Հերովդեսը, այդքան հպարտ մարդ էր, բայց ինքը ցանկանում էր տեսնել Հիսուսին։ Թող մեր մեջ շատ այսպես գովելի չլինի այս փաստը, որ գրված է ցանկանում էր տեսնել Հիսուսին։ Շատերն են ցանկանում, նույնիսկ Փարիսեցիների համար գրված է, որ շատերն էին ուզում, որ ես տունը տամ Հիսուսին վեր պատիվ տային, որովհետև նա անվանի մարդ էր երկրի վրա, որպես մարդ, արդեն բոլորը նրա ետևից էին գնում, և ինչպես այսօր, երբ որ մեկ հյուր է գալիս արտասահմանից կամ մեկ տեղից, ես նկատել եմ այդպիսի բաներ, միշտ աշխատում են մարդիկ իրենց տները տանել, չէ՞, շատ գովելի է դա, և մարդիկ էլ ուզում են հաղորդակցվել նման ազնվորությունների հետ, բայց այս պարագայի մեջ, այստեղ գովասանքի ոչինչ չկա, որ մենք ասում ենք, ո, շատ էր ուզում տեսնել Զաքեոսը, բոլորն են ուզում են տեսնել Հիսուսին։ Եվ մենք բոլորս այդ Զաքեոսն ենք սիրելներ, որ ուզում ենք տեսնել Հիսուսին, ով չի ուզում։ Յուրաքանչյուր անհավատ մարդու կանգնեցրու և խոսեցրու ասա, ուզում ես հիմա տեսնել Հիսուսին, իհարկե կասի ուզում եմ, բոլորը կասեն ուզում եմ։ Եվ ինչ անել, որպեսզի տեսնել Հիսուսին։ Ինչ անել, որպեսզի տեսնել Հիսուսին։ Ես ուզում եմ մի տեղ կարդալ, ուրեմն դա գրված է Մատթեոսի ավետարանի 5-րդ գլխի, ուրեմն 5-րդ գլխի 3-րդ խոսքից մենք կարդում ենք երանելության մասին, և 8-րդ խոսքում գրված է Երանի նրանց, որ սրտով մաքուր են, որովհետև նրանք պիտի տեսնեն Աստծուն։ Որնակ շատերս, որ գալիս են հավատքի, շատ են, չէ, կամ նրա հավատների դետեզրությունը, ես ուզում եմ տեսնել Հիսուսին, ուզում եմ տեսնել Հիսուսին, մարդը սա շատ է ուզում։ Եվ յուրաքանչյուր մարդ իր կերպերն է ընտրում, ինչպես տեսնի Հիսուսին։ Սուրբերքում գրված է, ինչպես տեսնել Հիսուսին։ Սիրտը մաքրել, այսինքն ընդունել Աստծո խոսքը, և այդ Աստծո խոսքը կմաքրի քո սրտից բոլոր տեսակի անաչելի բաները, և դու կլինես սրտով մաքուր, և դու կտեսնես Հիսուսին։ Բայց մարդը, մինչև այս ամեն ապրումներն ունենալով, իր մոտեցումներ ունի տեսնելու Հիսուսին։ Եվ այդ մոտեցումներից մեկը գրված է այստեղ, սիրելիներ, որ շատ շատերը այսօր դրա մեջ են։ Եվ կուզեմ այդ տեղը կարդալ, և մի փոքր պիտի կանգ առնենք սրա վրա։ Ինչ արեց, թե ով է նա, տեսնել թե ով է նա, բայց բազմության պատճառով չէր կարողանում, քանի որ կարճահասակ էր։ Եթե մենք կարդում ենք Սուրբ գրքում բազմության պատճառով, նույնիսկ կարդում ենք անդամալուծը և բազմության պատճառով, մենք հասկանում ենք, որ սա հոգևոր տեսանկյունից մեղքերի բազմության հետ կապված բան է, և ինչպես ես կարդացի, որ սրտով մաքրները պիտի տեսնեն, ինչ պիտի արվի, այդ մեղքը պիտի արանքից վերցվի։ Իսկ մեղքը արանքից միայն տերը կարող է վերցնել, սիրելիներ, միայն զղջումով և ապաշխարությունով, և խոստովանելով, թե տիրոջ առաջ, եթե կա անհրաժեշտություն, նույնիսկ ասենք եղբոր կամ հովվի մոտ, լուծել այդ հարցերը, մաքրել այդ ամենը, որպեսզի տերը ինչ անի, որպեսզի տերը հայտնվի քեզ։ Այս անձնավորությունը ուներ մի այսպիսի, կարելի ասել, թերություն, որի պատճառով չէր կարող տեսնել Հիսուսին, նա կարճահասակ էր։ Հոգևոր տեսանկյունից, եթե մենք այս կարճահասակ բառը նայենք, ուրեմն ոչ հասանելի է ինձ համար տեսնել Հիսուսին։ Եվ երբ որ մեր որոշակի մտայնությունները մեզ այդպես ստիպում են մտածել, որ Հիսուսին տեսնելու համար այն, որ մի փոքր բոյով լինեի, կամ մի փոքր այս հարցը լուծեի, ես կտեսնեի Հիսուսին։ Օրինակ, շատ ես ազնվորություններ գիտեմ, որ երբ որ եկել են հավատքի, իրենք շատ են ուզել տեսնել Հիսուսին, բայց մտածել են, որ ինչ-որ բան իրենց խանգարում է այդ հարցը լուծել։ Երբ որ մարդը փորձում է մարդկային կերպով այդ հարցը լուծել, որ տեսնի Հիսուսին, յետքի ինչ է կակարվում։ Եվ առաջ վազելով, կանգնենք այս խոսքի վրա, դու գիտեք ումից առաջ վազես նա,
նա Հիսուսից առաջ վազեց։ Շատ հավատացյալները այսօր Հիսուսից առաջ են վազում, որ տեսնեն Հիսուսին։ Մի եղբայր մի հետաքրքիր բան էր ասում, շատ անուշաղ բերեր, հիշում եմ տարիներ առաջ իրենց տանն էի, այդպես ուրեմն ասում էր, երբ որ ես նորահավատ էի, ասում էի, ես կգնամ Տեր, այնտեղ դու օրհնիր, որ այդ հարցը լուծվի, ասում է, հետո մի փոքր խորացա հավատքի մեջ, ասացի Տեր, եկ միասին գնանք, որ այդ հարցը լուծվի, ասում է, հետո մի փոքր խորացա հավատքի մեջ, ասացի Տեր, սկզբից դու գնա, հետո ես կգամ այդ հարցը լուծվելու, հետո ասում է, որ լավ խորացա հավատքի մեջ, ասացի Տեր, ես այնտեղ անելու բան չունեմ, խնդրում եմ, դու գնա եւ այդ հարցը լուծվի, ես այնտեղ ավելորդ եմ։ Իհարկե սա մի համեմատություն է, որ բերում է մարդու հոգևոր աճի հետ կապված, ինչպես է սկսվում, ինչպես է ընթանում, բայց այստեղ այս պարագան, սա էլ է դասական օրինակ, սա բոլորից հետ է կատարվում, սիրելիները, ինչ է նշանակում դասական օրինակ, երբ ես առաջախաղի ասում եմ, դասական օրինակները դրանք ինդիվիդուալ օրինակներ չեն, երբ որ ես ասացի պիտի ինդիվիդուալ կերպով ես այսօր ասեմ, ինդիվիդուալ կերպով ես պիտի բացատրեմ, բայց սա դասական օրինակ է եւ բոլորի հետ է կատարվում, դասական օրինակն այն է, որ կատարվում է այդ բոլորի հետ, դա այդպես է, հնարավոր չէ, որ դու շրջանցես բոլոր մարդիկ սա անցնում են, և ինչ է ասում, ասում է, առաջ վազելով, շատ անգամ մենք մեր հոգևոր կյանքում առաջ ենք վազում, Սուրբ Գիրքն ասում է, այնպես վազի, որ հասնես, չէ, այդպես տեղակագրված, բայց դա արդեն Հիսուսին ես դու վազում, ոչ թե Հիսուսից առաջ ես վազում, սիրելիներ, մի վազեք Աստծուց առաջ, այնտեղ լավ բան չկա, որ ուզում եք Հիսուսին տեսնեք, թողեք ձեր սիրտը մաքրվի, մի վազեք, Զաքեոսը վազեց, ուզեց, որ իր այդ խնդիրը ինքը լուծի, իր կարճահասակ լինելը լուծի այդ հարցը, այսօր մենք շատ անգամ վազում ենք առաջ, եւ ինչ արեց, երբ որ նա վազավ առաջ, մենք մոտենում ենք մեր խոսքի բանալիին, տեսեք ինչ է գրված, ուրեմն բարձրացավ ժանտաթզենու վրա, որ տեսնի նրան, որովհետև այդ տեղով պիտի անցներ. Ինչ արեց? Բարձրացավ. Ես բազում հավատացյալներ գիտեմ, որոնք ինչ եկել էին տիրոշ տունը, շատ էին ուզել բարձրանալ. Գիտեք, դու նրանց չես կարող ասել, որ դու հպարտ մարդ ես, որ ուզում ես խովիվ դառնալ. Հպարտ մարդ ես, որ սարգավակ ես ուզում. Ոչ, նրանք շատ անկեղծորեն են այդ բաներն անում. Բայց փաստը մնում է փաստ, որ իրենք իրենց հոգեբանության մեջ այն ճանապարհ են ընտրել Հիսուսին տեսնելու։ Առանց իմանալու այդ օծությունը կա իրենց վրա, թե չէ, ինչպես Պողոս Առաքյալն ասում է, եթե մեկը կուզեի երեց դառնալ, այն բանի կցանկա, երեք եպիսկոպ, բայց թող սա իմանա, որ եպիսկոպոսը պիտի լինի սա, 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 այսպես, այսինքն այդպիսի արժեքների հասնում են տարիների ընթացքում։ Բայց ես անձնավորություններ գիտեի, որ 15-20 տարի փափագել են դառնալ արդեն ձեռնադրված խորհուրդ, եւ դա չի ստացվել, չի եղել իրենց փոխ։ Ոմանց մոտ էլ ստացվել է, որովհետեւ ունեցել են հոգևոր, հովիվ հայրիկ, չէ՞, կարելի այդպես ասել, իհարկե թող ինձանից չվիրավորվեն, ես որևէ մեկին նկատի չունեմ, ես ձեզ մի այսպիսի պատմություն եմ ուզում ասել, որ մեկ անգամ լսել եմ, շատ վստահելի մարդուց, այնպես էր պատահել, որ մի տարածաշրջանում երկու եղբայր, մեկը, ուրեմն, հարազատ էր մի շատ, այդպես կարելի ասել, անվանի հովիվի, իսկ մյուսը պարզապես Աստծո կողմից օրհնված մարդ էր, եւ այդ տարածաշրջանում, ուրեմն, ժողովուրդ էր հավաքվել, եւ պետք էր, որ այնտեղ մի առաջնորդ տնեին, և կասկած չկար, որ այն եղբորը պիտի դնեին, որ ինքը այդտեղի այդ Աստծուց օծված անձնավորություն էր, ինչպես ես անձամբ ճանաչում էի անձին, բայց հանգամանքները այնպես դասավորվեցին, որ այդ թովի հարազատը դրվեց, որ ընդհանրապես ասենք այդ օծությունը չուներ։ Ինչի համար եմ սա պարզ ասում, ուզում եմ շարունակել այս պատմությունը, այս պատմության մասին ոչ ոք չգիտե, միգուցե այս անձնավորությունը լսե ինքը իմանա, բայց եթե նույնիսկ լսում ես սիրելիս, հավատա ոչ ոքի սա չի ասվել, սա մնացել է իմ մեջ, և մի անգամ այնպես է պատահ, և շատ անգամ է ես այդ եղբոր հետ խոսում եմ, և ինքը ասում էր եղբայր, հասկանում ես, ես իմ համար չեմ ասում, պարզապես ես իմ աչքերից արցունք է թափում, ինչքան կարելի է կույր լինել
որ մեկին դնել առաջնորդ, որը որ այդ օծությունը չունի։ Եթե մարդը այդ օծությունը չունի, ուրեմն այդ խոտի ոչխարները իր համար ընդհանրապես ռուսերեն ասած բեզրազլիչնի, այսինքն ոչ մի նշանակություն այդ կարգի չունեն իր կյանքի մեջ։ Եվ այնպես է պատահում, որ իր կյանքի մեջ մեկ անգամ այս ազնվորությունը, որին հովիվ են կարգել, մեծ գումար է պետք լինում։ Եվ դիմում է այս եղբորը, որը որ ունի Աստծո այդ շնորհքը, եւ այս եղբայրը մի հետաքրքիր բան է ասում, ասում է. «Ես կարող եմ գտնել քեզ այդ գումարը, բայց դու խոսք դու հենց գտնեմ, ուրեմն այդ խումբը տալիս ես ինձ»։ Գիտե՞ք ինչ է պատասխանում այս եղբայրը, որը որ հովի հարազատ էր եւ դրված էր այդ խմբի ղեկավարը։ Պատասխանում է, թե «Եղբայր ջան, ինձ այդ խումբը սկի պետք էլ չի, դու այդ գումարը ինձ գտի, այդ խումբը քեզ ու»։ Հիմա ես ձեզ հարց եմ տալիս, իրեններ. Սա կատաստրոֆիա է, թե կատաստրոֆիա չէ։ Ինքնին այդ եղբայրը լավ եղբայր է։ Այնպես չէ, որ մենք աստեղից երբ որ քարոզում ենք, մատնանշում ենք այդ բացասական կողմերը եւ մենք ասում ենք նրանք փրկված չեն, ես նորից եմ ասում, չի կարելի փրկության մասին քիթ խոթել, դա Աստծո գործ է։ Դրանք մեր եղբայրներն են, մենք բոլորին սիրում ենք։ Պարզապես մենք տարբեր մարդիկ ենք։ Եվ մարդիկ երբեւե մտածում են, որ հովիվ լինելը սա մի ժառանգական բան է։ Սամվել Մարգարեի տղաները չդարձան Մարգարեներ։ Նրանք ամպիտան կերպով էին ապրում, բայց նրանք ապրում էին տաճարի մեջ և օգտվում էին այն ամեն բարիքներից, ճիշտ է, և ժողովուրդը գիտեր, որ դրանք Սամվելի երեխաներն էին։ Այսպես շատ անձերի անարգելով բարձրացնում ենք մենք շատերի, և լինում է վթար մեր հոգևոր դաշտի մեջ։ Եվ ինչ եղավ, և ասում է, բարձրացավ։ Եթե դու մտածում ես, որ այսօր պիտի բարձրանաս, որ Հիսուսին տեսնես, դու մի գուցե տեսնես, բայց հետոն ես պիտի կարդամ, որ այդ հետոն է մեր խոսքի այսօրվա բանալին։ Շատերը այսօր շատ տեղեր բարձրանում են։ Եթե մեկը ձայն ունի, ուզում է անպայման եկեղեցում երգել Երևան, եթե դու Աստծո Փառքի համար ես երգում, կամ այդ երգի, կամ երբ որ կլինի այդ հնարավորությունը։ Օրինակ ես որ երբ եկա եկեղեցի, ես աշխարհում թե նվագում էի, թե երգում էի, ու մեր խում երբ եկա եկեղեցի, մինչև իսկ ջրով մկրտվելը, ինձ տվեցին, որ ես այդ սինթեզատրի վրա նվագեմ եւ երգեմ, եւ հետո իմ կյանքում կատաստրոֆիա կատարվեց, ինձ նշանակեցին, հետո երբ որ ես վերականգնվեցի մեկ տարի հետո, տեսա մեկ ուրիշ եղբայր էր եկել եւ ինքը երգում էր։ Նույնիսկ ես տեսա, որ ինքը այո երգում էր, բայց ասենք այդ կարգի օծությունը չկար, բայց ես նստած էի եւ այդպես ես նստեցի, գիտեք քանի տարի, 8 տարի ես 8 տարի նստել եմ յետևի նստարանին, եւ երբեք դրա վրա ոչ կռիվ եմ արել, ոչ էլ ես ինչ, հապա ես իմ սիրտն եմ ուզել մաքրվի, որ ես Հիսուսին տեսնեմ, բայց շատերը ձգտում են, մի ձգտեք սիրելիներ, մի ձգտեք, եթե նույնիսկ դուք այդ տարածաշրջանի երկիչն եք, փորձեք մեկ կամ երկու ամիս, երեք ամիս ընդհանրապես բեմ չբարձրանալ, հանձնեք ուրիշի։ Իմ կյանքում եղել է այդպիսի դեպքեր, երբ որ մեր եկեղեցու հովիվն ասաց, ունենք մենք արդյոք երաժիշտ, ես գտա մի քույրիկի, որը շատ այդպես անտեսված մի գյուղի ծայրում էր մնում, ոչ ոք նրան այդպես չէր նկատում, և ես այդ քույրիկին, ինքը հրաժարվում էր, ասում էր, ես չեմ ուզում, և համոզեցի, և ինքը սովորացրեցի, և ինքը մինչև հիմա ես որքան գիտեմ նվագում է եկեղեցում այդ խմբի մեջ։ Այսինքն, ինչ եմ ուզում ասած լինել, եթե դու ուզում ես Հիսուսին տեսնել և ուզում ես բարձրանալ, դառնալ խարոզիչ, ավետարանի շատ նոր հավատներ, մի եղբայր կար, երբ որ եկավ հավատքի, ասում էր, ես Պողոս առաքյալի նման պիտի լինեմ, պիտի չամուսնանամ, պիտի չամուսնանամ, բայց արդյունքում իրենից 14 տարի փոքր քույրիկ առավ, երբ որ մենք այսպես ամպա գոր-գոր գոռում ենք, բարձր գոռում ենք, բարձր ձայնով ասում ենք, Աստված թույլ է տալիս մեր կյանքում այդպիսի իրավիճակներ, որ մենք իրոք հասկանանք, որ մենք շատ ենք բարձրացել։ Եվ ինչ եղավ, բարձրացավ, որ տեսնի նրան, որովհետև այդտեղով պիտի անցներ։ Եվ երբ Հիսուսը եկավ այնտեղ, այդտեղ որտեղ բարձրացել էր, որտեղ որ դու բարձրացել ես, Հիսուսը գալու է այդտեղ, մեկ է, նա քեզ հետ պիտի հանդիպի։ Դու մտածի, որ ես այստեղից քարոզում եմ, եթե դու ուզում ես այդ բարձունքների ասես, Տերը քո հետ գործ չունի։ Ոչ, Տերը մեր ավակ եղբայրն է Հիսուսը, մեր հայրն է Աստված, նա մեզ հետ պիտի հանդիպի, ուշ թե շուտ, օրինակ Հովնանը Մարգարի մարդ էր, չէ, բայց հիշ չուներ այդ մարդ, այն մարդ, նեղացա, որ Աստված չհարվածեց այդ 120,000 ժողովրդին, և Տերը հայտնվեց նրան,
Եվ բացատրեց, ասեց, Հովնան, մի թե սա այսպես, այսպես, կարտացեք Հովնանի մարգարությունը, հետաքրքիր է։ Եվ նմանապես այստեղ, Տերը անցավ այդ տեղով, այո, Տերը կանցնի այդ տեղ։ Եվ դու նրան կտեսնես, բայց կտեսնես որտեղից, վերևից։ Եվ տեսեք ինչ է այստեղ գրված։ Եվ Հիսուսը եկավ այնտեղ և նայեք ուշադի ինչ եմ ասում, վեր նայեց։ Հիսուսը վեր նայեց։ Հետաքրքիր է, չէ՞։ Երբեմն մտածել եք այս մասին, որ Հիսուսը վեր նայեց։ Երկնքի Աստված իջավ ներքև, հավասարվեց քեզ, որ քեզ հետ ընկերոջ պես դեմ առ դեմ խոսի, դու թռար վերև։ Դուք հասկանում եք այս խոսքի խորությունը։ Նա եկել է այսօր, որ քո սիրտը մաքրի, որ դու իրեն տեսնես, բայց դու այդտեղ չես, դու իր դիմացում կանգնած ես, դու վերևում ես։ Այսօր Հիսուսը անցնում է եկեղեցու շարքերով քեզ է փնտրում, բայց դու բեմի վրա ես։ Ուշադիր եղեք այս խոսքերի վրա, սիրելիս։ Արդյոք Տերն է քեզ այնտեղ բարձրացրել, թե դու ես գնացել, ինչպես Տերը ասաց։ Եթե դու խնջույքի կրավիրվես, մի գնա վերին տեղը, միգուցե ավելի պատվավոր մարդ գա, և սեղանապետը քեզ ասի, իջիր այդ տեղից, տեղ տուր, և դու ամոթով իջնես, մյուս տեղերը գրավես։ Մենք տեսել ենք մեր կյանքում շատ այդպիսի հոգևոր երևույթներ։ Բայց իբր դու յետուն ես նստած, Տերը մաքրում է քո սիրտը, և ինքն է քեզ բարձրացնում։ Իրանի նրան ու Տերն է բարձրացնում, ալելույա։ Ես անձնավորություններ գիտեմ, որ մինչև հովիվ դառնալը լրիվ ուրիշ հոգեբանություն ունեի։ Ես մի եղբոր հետ շատ մտերիմ էի, երբ որ ճամբարում էի, շատ անկեղծ դեմքից Հիսուսի ժպիտներ։ Անցավ մի երկու տարի, այնպես պատահեց, որ այդ եղբորը միտեղ հանդիպեցի, մի հովիվի հետ էի ես, և այդ եղբորը հանդիպեցի, և այսպես ուզում էի գրկել նրան, մեկ էլ տեսնում այսպես այնպես նայում, սենց այսպես բարձրից, մեկ էլ մտածեցի, տեսնես ինչ եղել, չի ուզում հետս բարևի։ Դա վաղուց էր, 2006 թվական էր, եթե չեմ սխալվում, ուրեմն այսպես բարձրից ինձ նայում էր, ուրեմն, եվ պայն ես, որ հասկացա, ուզում էի հասկանա ինչ է եղել, ես խովի, որի հետ է, և ասեց, եղբայրը նոր է վերադարձել Եվրոպայից, ճանաչում ես իրեն, մտքիս մեջ ասի հիմա, արդեն չեմ ճանաչում, դեն ժամանակ Եվրոպա գնալ գալը մի փոքր խնդիր էր, եղբայրը գնացի Եվրոպա եկել էր, Եվրոպայի այդ շորշոպը վրան մնացել էր, ես ինքս ապրում եմ Եվրոպայում, և ես թույլ չեմ տա, որ այդ շորշոպը ինձ վրա գա, հայտարարում եմ բոլորին, եթե կլինեք Դորտմունդ քաղաքում, Գերմանիայում, բոլորիդ հրավիրում եմ իմ տունը, բոլորիդ, ով ուզում ես եղիր, որքան քեզ ուզում են մեղավոր համարած լինեն եկեղեցում, ես ձեզ բոլորից սիրում եմ և բոլորիդ հրավիրում եմ մեր տունը, սա արձանագրեք ձեր հիշողության մեջ և երբեք չմոռանաք սիրելիներ։ Եվ Հիսուսը հետաքրքիր է շատ, չէ՞, վեր նայեց և տեսավ նրան և ասաց, ինչ ասաց, այսօր պիտի կարդամ հենց հիմա խոսքի բանալին, Զաքեոս, շուտ արա, վայր իջիր, հալելույա, լավ ինչու բարձրանաս վերև, մեկ ատեր տեղքես տեսնելու է և ասել է վայր իջիր, վայր իջիր, երբեմն մարդիկ մտածում են, որ իրենց կյանքում կատարվելիք այդ բոլոր բաները, Աստծո կողմից սա քիտը գետնին կպցնել է կամ պատիժ ես իմ ինչ է, նպատակ ունի Տերը քեզ հետ, որ վայր էի չեսնում, միգուցե դու եղել ես շատ պատվավոր մեկ եկեղեցում, Տերը քեզ վայր էի չեցրել, միգուցե դու շատ պատվավոր երկիչ ես եղել, այսօր մեկ ուրիշ է, օրինակ ինձ իջացրեց բեմից Տերը տարիներ առաջ, եվ այդ կարդամ ինչ նպատակով, վայր իջիր, որտեղ Տերը չէր բարձրացել ինձ այդտեղ այդ ժամանակ, այսօր Տերը եկել է, պատկերացրու, նայում է քեզ, եկել է քեզ հետ խոսի, կանգնած է սրտին դրան և թարգում է, որ դու իր ձայնը լսես, բայց դու չես բացում, որովհետև դու վերևում ես, դու ավելի բարձր ես, քան Հիսուսը այսօր, դու նայում ես վերևից տիրոջը, պարզապես նրա համար, որ ուզում ես տեսնել նրան, բայց արդյոք դու ուզում ես հաղորդակցվել նրա հետ, դու չէիր էլ երազի, որ դու նրա հետ հաղորդակցվել, դու որտեղ քո պատկերացումները Աստծո մասին այլ են, դու մտածում ես Աստված մի մինիստր մեկն է կամ մի տնօրեն, այսպես, հա, այսպես ես մոտենում, նա քո ավակ եղբայրն է, հիշեք ձեր ավակ եղբայրների, որի հետ մեծացել եք, նա քեզ սիրում է, նա քեզ համար խաչն է բարձրացել, և Տերը այսօր քեզ է ասում, հոգի, վայր իջիր, վայր իջիր, ուր որ բարձրացել ես, վայր իջիր,
Երբ որ տարիներ առաջ ազնվորություններ կային, որոնց հետ շատ մտերիմ էինք։ Եվ իրենց կեցվածքը նույնիսկ փոխվեց, երբ որ նրանց ձեռնադրեցին։ Ազնվորություններ կային, որ հաճախ այցելում էին մեր տուն, շատ հաճախ։ Հետո որ դարձան հովիվ, արդեն ժամանակ չունեին։ Երբ որ մենք հարցնում էինք, ինչի համար է չես այդ, ժամանակ չունեմ, ես ծառայությունների մեջ եմ։ Եթե քո պատկերացմամբ ծառայությունը այս է, որ դու պիտի գնաս քարոզես, գնաս խոստովանություն վերցնես, հաղորդություն տաս, եւ այս մեխանիզմ պտտացնելն է քո պատկերացմամբ ծառայությունը, դու սխալվում ես։ Ուսումնասիրի կարտասուր գիրքը, ո՞րն է ծառայությունը։ Իրական ծառայությունը։ Եվ Տերը այսօր քեզ մի բան ունի ասելու, եղբայր, վայրիչիր։ Ну ես չեմ ասում այդ պաշտոնը թող, դա դժվար կլինի քեզ համար, միգուցե անիմարին, բայց սրտիդ մեջ վայրիչիր։ Ինչի համար Տերը ասաց վայրիչիր։ Չասաց ինչի՞ հիմա ես քեզ տես ոնց եմ հանդիմանում, որ ես ժողովրդին դու այդքան խափել ես, ես սարել եմ ես ասել։ Ոչ, նպատակ ունի Աստված քո հետ, որ դու այսօր վայրիչն ես։ Ինչի՞ քո դիրքից, սիրելի հոգի, ինչի՞ քո դիրքից, սիրելի հովիվ։ Եթե որ ես այս խոսքերը ասում եմ, մեկ-մեկ նայում եմ իմ այս պատգամների մեջ, որտեղ որ այսպիսի բաներ եմ խոսում, որը որ արդեն ուված է հովիվներին կամ առաջնորդներին, մեկ էլ տեսնում եմ ներքև այսպես դիսլայքեր են էլի, եւ դրանք երբ հովիվների բարեկամներն են։ Այսինքն, գիտեք ինչ, սիրելիներ, ես մեր բոլոր հովիվներին սիրում եմ։ Գիտեք, հայտնի հանդիմանությունը ծածուկ սիրու ծաղիկ է։ Երբ որ մենք կյանքով ապրել ենք այդ ամենը տեսել ենք եւ մեր ներսը փակենք, դա եւ չասենք, Տերը մեզանից կպահանջի։ Տերը մեզանից կպահանջի սիրելիներ։ Եվ հետաքրիր, որ ասում է Զաքյոս, շուտ արա իջիր, որովհետեւ այսօր ես քո տանը պետք է մնամ։ Չի ասում է մի հատ մտնի մեջ եղել է, որ ասենք, ես մի անգամ ասեցի տարիներ շարունակ աղոթում էի, որ մի եղբայր մտնի մեր տունը, գոնե մի հատ աղոթ կանի, 5 րոպեով, որ չարեց, այստեղ Տերը ասում է, որ քո տանը պետք է գիշերեմ, մնամ այդ օրը իր աշակերտներով, պիտի մնար իր տանը։ Դե Զաքյոսը մեծ հարուստ մարդ էր, կարող էր էլ ընդունել, բայց զուգահեռաբար հոգևոր խորհրդով մեզ բաց է անում, որ այսօր ինքը իր աշակերտներով մեկտեղ, այսինքն Տերը մտնում է այսօր քո տունը, որ խնջույք անի։ Եթե դու միայն իշնես, եթե պատկերացու Զաքյոսը մնար ծառի վրա, ասեր, չէ Տեր ջան, կարևորը քեզ տեսնելն էր, ես քեզ տեսնում եմ, գնա քո գործին, լավ է, նորմալ, հա, վայ, ինչ լավ էր քեզ տեսա, չէ՞։ Այսօր շատերը հնարավոր է չուզենան իջնել, այդտեղ են մնան, կարևորը ես Հիսուսին տեսնում եմ, բայց Հիսուսը այսօր ուզում է քո տունը մտնել, իսկ տունը մտնելու համար հիշում եք մեր անցյալ պատգամը, հիշում եք, ով է թակում մեր սրտի դուռը, հիշում եք, ինչպես է նա մտնում։ Տերը այսօր ուզում է քեզ իջեցնել քո այդ պաշտոններից, որ դու ժողովրդին ծառայես, ոչ թե մեխանիզմին, որ պատտվում է այսպես, որ դու գնաս կորսված փնտրելու, որ դու ավետարանչություն կազմակերպես, որ դու անես այս բաները, որ պարապ գործերը թողնես, սիրելիս, ցածիջիր։ Եվ սա վերաբերվում է ոչ միայն առաջնորդներին, յուրաքանչյուր անձիս է սա վերաբերվում, սկսած ինձանից, բոլորից, եթե մենք բարձրացել ենք, որ Հիսուսին տեսնենք, այսօր Տերը ասում է ցածիջիր, ցածիջի հոգի, այսօր քո տունը պիտի մնա։ Եվ գրված է, որ նա էլ շտապելով իջավ եւ ուրախությամբ ընդունեց նրան։ Ես չեմ ուզում շարունակել, որովհետեւ իմ խոսքի հիմնական նպատակն էր հասնեին խոսքի բանալուն, որ ասում է ցածիջի։ Այսօր սուրբ գիրքը ծայրից ծայր, սննդոցից մինչև վերջ ասում է ցածիջի։ Հիշենք, Տերը երբ որ հայտնվեց Կայենին, ինչ ասաց։ Նա չասաց, ահա հիմա ես քեզ էս պիտի անեմ, էս պիտի անեմ, եւ ինչ ասաց, ասաց, մինչև Կայենի, մինչև Աբելին սպանելը, ինչ ասաց, ասաց, մեղքը դրանը դարձևէ։ Եթե դու ցածիչն ես, նա ուզում էր բարձրանալ, ինչու Աստված իմ զոհը չընդունեց, ինչու քոնը ընդունեց, ինչու ես էլ եմ ուզում բարձրանալ, ես էլ եմ ուզում Աստծուն տեսնել, այսօր շատ եղբայրները նախանձում են, այսօր այս դիսլայք դնողները շատերը նախանձում են, որ դիսլայք են դնում, եղբայրներ, մենք ռուսերեն ասած իզբավիցա պետք է լինել, ազերբազատվեք դուք այդ բաներից, մենք բոլորս քույրեր եղբայրներ ենք, մենք պիտի ուրախանանք Աստծո խոսքի տարածման համար, սիրելիներ, ցածիչիր, մեզ բոլորիս պետք է ցածիչներ։ Եվ երբ որ մենք ցած ենք իշնում,
Եվ նա գալիս է ցածր եւ խոնար սրտերի հետ հանդիպելու եւ այդ խնջույքը անելու։ Երբ որ նա անի այդ խնջույքը քո տան մեջ, դու կիմանաս, որ քո ամենամեծ հարստությունը Հիսուս Քրիստոսն է։ Ալելույա։ Թող Տիրոջ հոգին օրհնի ձեզ, աղոթեք ինձ համար, սիրելիներ, որ այս եթերից որևէ մեկ անգամ ես մարդկորեն բաներ չխոսեմ, հապա ամենը լինի Աստծո Սուրբ Փոխոց։ Թող Տիրոջ հոգին փառավորվի ձեր մեջ, հավիտյանս հավիտենից, ամեն։